եւ հերթագրված է եւ նաեւ խմբակցության անունից կխոսի, կարող եք հավելյալ, այսինքն ոչ թե հավելյալ, երկու ժամանակները միասին խոսել։ Շնորհակալություն ազգային ժողովի հարգելի նախագահ։ 95 թվականին, երբ որ այս դալիճում այժմ պատգամավոր հանդիսացող մարդկանց մի մասը անգամ դպրոց չէր հաճախում, առաջին անգամ Հայաստանում ներդրվեց պարզ համամասնական ընտրակարգը։ Եվ այդ ժամանակ ֆիքսվեց, որ Հայաստանի քաղաքական դաշտը գնում է այդ ուղությամբ։ Դրան հաջորդող ընտրություններին, 2-3 ընտրություն շարունակաբար պարզ համամասնական ընտրակարգով ընտրվող պատգամավորների մասնաբաժին ազգային ժողովում ավելացավ։ Մինչև 2000-ականները, երբ ակնհայտ էր այդ ժամանակվա իշխանության համար, որ այդ ընտրակարգով հնարավորություն չի ունենալու ազգային ժողովում ունենալ մեծամասնություն։ Եվ սկսվեց մի երկար պատմություն այն մասին, թե ինչու է կարևոր մեծամասնական ընտրակարգը։ Այն մեծամասնական ընտրակարգը, որտեղ ես ուզում եմ ձեզ հիշեցնել, 131 պատգամավորից վերջի էտապում 41-ն են մեծամասնականով առաջադրվում, որտեղ տարածքների մեծամասնությունը մի հոգի էր առաջադրվում, այսօր մեկը բդեշ բառը օգտագործեց, և երաշխավորում էր ռեժիմի վերարտադրությունը։ Հայաստանի Հանրապետությունում եղել են շատ տարբեր կուսակցություններ, եղել են կուսակցություններ, որոնք խոսել են, օրինակ, Ռուսաստանի ինտեգրացիայից և խոսել են Միացյալ Նահանգների և ՆԱՏՕ-ի հետ սերտ հարաբերություններից, եղել են կուսակցություններ, որոնք խոսել են Ադրբեջանի հետ փոխզիջումներից կամ Կուրարաքսյան Հանրապետություն ստեղծելուց, եղել են կուսակցություններ, որոնք ջատագով են եղել ավանդական արժեքների և ազատականներ, ամենատարբեր գաղափարներ դավանող, դրանց գերակշիռ մեծամասնությանը, եթե մի հարց միավորել է, դա եղել այն հարցը, որ Հայաստանում անհրաժեշտ է պարզ համամասնական ընտրակարգ։ 26 տարի տևած այս էպոպեան այսօր հասնում է իր դրամաբանական ավարտին։ 2015 թվականին, երբ որ այդ ժամանակ շատ կարևոր էր, բոլորիս հայտնի պատճառներով, նոր խմբագրությամբ սահմանադրություն ունենալ, դրա մեջ ներառված կարևոր, այսպես, գայթակղիչ հանգամանքներից մեկն այն էր, որ ֆիքսվեց վերջապես, որ լինելու է համամասնական ընտրակարգ։ Անցավ մի քանի ամիս, եկավ ընտրական օրենսգիրքը ընդունելու պահը և պարզեցինք, որ համամասնականի մի շատ յուրահատուկ տարատեսակ է դրված, որտեղ վերարտադրվում էր մեծամասնական ընտրակարգի տրամաբանությունը շատ առումներով, ավելին, ինչ որ առումով, կրկնապատկում էր այդ օրվա իշխանության վերարտադրվելու հավանականությունը։ Երբ որ մտահոգություն են հայտնում տարածքներից պատգամավորներ ունենալու մասին, մենք խոսում ենք մի երկրի մասին, որտեղ ունեցել ենք տարածքներ, որտեղից վերընտրվել են պատգամավորներ, ովքեր 4, իսկ հետո 5 տարին մեկ անգամ գնացել են այնտեղ, մի հատ ասֆալտ են փռել, մի հատ դպրոցի կտուր են վերանորոգել և նորից վերադարձել են Երևան կամ Դուբայ։ Այդպես է տարածքը աշխարհագրությունը ներկայացված եղել։ Խնդիրը իրականում շատ պարզ է, և մեր առաջ դրված նախագծի բովանդակությունն էլ է շատ պարզ։ Վերջակետ դնել այս 25 տարի շարունակ տևած պատմությանը, որ տարբեր պատրվակներով, տարբեր իշխանության կազմը տարբեր դեմքեր ա ունեցել, տարբեր պատրվակներով հետաձգվել է։ Իհարկե ցավալի է և մի քիչ պարադոքսալ, որ այս փոփոխությունները, որ միշտ ընդդիմությունն է ուզում, այսօր ընդդիմությունը չի աջակցում, բայց գովելի է, որ իշխանությունը կամք ունի հասցնել դրամաբանական ավարտին այս պրոցեսը։ Հաջորդ քայլով մենք առաջ ենք շարժվելու դեպի ավելի համընդգրկուն ընտրական ռեֆորմ
եւ առաջիկայում դա մանրամասն քննարկելու առիթ ունենանք։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այժմ եզրափակիչ ելույթներ